Որ աշխարհաքաղաքական կենտրոնի հետ են Հայաստանի քաղաքացիները տեսնում Հայաստանի սոցիալ-տնտեսական խնդիրների լուծման հեռանկարները։ Gallup International-ի հարցմանը քաղաքացիների 27,8%-ը պատասխանել է Ռուսաստանի հետ, իսկ Եվրամիության հետ դրական պատասխան են տվել 25,8%-ը։ ԱՄՆ-ի հետ նշել է 15,5%-ը, Իրանի հետ նշել է 13,3%-ը, ոչ մեկի հետ նշել է 11%-ը եւ 3,4%-ը նշել է Եվրասիական տնտեսական միության հետ։ Ռուսաստանի հետ ձգտումը դեպի Ռուսաստան ավելի մեծ է, քան թե Եվրամիության հետ համագործակցություն։ Իսկ որ կուսակցության կամ դաշինքի օգտին կքվեարկեն քաղաքացիները, եթե առաջիկա կիրակի օրը խորհրդարանական ընտրություններ անցկացվեն։ Հարցվածների 32,1%-ը նշել է, որ չի մասնակցելու ընտրություններին, 24,6%-ը դժվարացել է պատասխանել։ 11,8%-ը նշել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Հայաստան դաշինքը նշել է 4,7%-ը, Պատիվ ունեմ դաշինքը գրանցել է 2,1%։ Գելլափի հարցումների համաձայն՝ Հայաստանի քաղաքացիների 59,6%-ը ասել է, որ Սահմանադրությունը պետք է անփոփոխ մնա։ Հարցումները կազմակերպվել են փետրվարի 27-ից մարտի 5-ը 1100 քաղաքացիների շրջանում։ Միանշանակ կարող եմ ասել, որ մեծամասնությունը մեր քաղաքացիների դեմ է, որ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը որոշակի փոփոխությունների ենթարկվի։ Մեծ տոկոս են կազմում նաև կառավարության գործունեությունից դժգոհողները։ Փետրվարի հարցումները ցույց են տվել, որ քաղաքացիների վարչապետի գործունեությունը ամբողջովին դրական է գնահատել հարցվածների 9%-ը, դժվարացել է պատասխանել 10%-ը։